Սրանից նպաստավոր շրջան կարծես թե չկա հայ-ադրբեջանական օրակարգում, կողմերը հայտարարում են հակամարտությունն ավարտված լինելու մասին, բայց սահմանազատման գործը տեղից չի շարժվում։ Հասկանալի է։ Հասկանալի է, որոշ չափով հասկանալի է, որոշ չափով անհասկանալի է։ Ճիշտ է, խոսքը կա, որ խաղաղություն է լինելու, երկու կողմ միշտ էլ ասել են, բոլորն էլ տեղում է, Ալիևն էլ է կրկնում ամենտեղս վերջերս նորից խոսեց, որ խաղաղություն է լինելու, մենք պատերազմ չենք ուզում եւ այլն։ Իսկ երբ որ գալիս է գործը իրականացնելու, մի քիչ դանդաղ են քայլում, Ալիևը ավելի շուտ տեղում է կանգնած չի շարժվում, իմ կարծիքով։ Սպասում է տեսնի ինչ է կատարվելու եւ սպասում է, քանի որ ինքն էլ իրեն ստորագրելով այս պայմանը համաձայնագիրը օգոստոսի 8-ին, իրեն դժվար կասության մեջ է դրել Ալիևը։ Տեսեք, քանի տարի էր, երբ որ լավ էլ ոգևորված է։ Բայց քանի տարի էր, երբ որ իրանք գրավել էին մեզնից տարածքներ մայիս 2021-ից հետո, շուրջ 240 քառակուսի կիլոմետր Հայաստանից տարածքներ են գրավել, բարձունքներ, կարևոր ռազմավարական տեսակետից կարևոր բարձունքներ եւ հայտարարել է բազմիցս, որ այնտեղ որ մեր զինվորն է կանգնած, նա մեր հողն է։ Հիմա այստեղ պայմանագիր համաձայնագիր է ստորագրել, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Այսինքն, այդ հողը ինքնին իրենց հայտարարել իր ներքին շուկայի համար նա մեր հողն է, դա այդ հողը պետք է հետ տա Հայաստանին, որտեղ դա Հայաստանինն է։ Ըստ Ալմատիի նույնիսկ այդ ժամանակվա քարտեզների եւ այլն, ինքն էլ գիտի, երբ որ 90-ին, երբ որ 2020 թվին այդ պատերազմը ավարտվեց, այսպես ասած, դա դիրադադար եղավ, բոլոր ուժերը երկկողմ հետ գնացին իրենց խորհրդային սահմանների վրա։ Հետ գնացին, կանգնեցին իրենց խորհրդային, իհարկե վարչական սահմանների, արդեն դարձել էին միջազգային սահմաններ։ Գնացին, հետո 6 ամիս հետո Ալիևը 2021 թվականի մայիսից հետո սկսեց կտոր առաջանալ առաջի հերթին Սև լճի շրջակայքում, հետո վերին Շորժա, հետո Հան եւ այլն, այդ շրջաններում առաջ եկավ գրավեց Հայաստանից 240 քառակուսի կիլոմետրից ավել բարձունքներ, հայտարարելով դա մեր հողն է։ Հիմա այս վերջին համաձայնագրի իրենց հողը չի, Հայաստանին է, պետք է վերադարձվի Հայաստանին։ Կողմերը հայտարարում են հակամարտությունը ավարտված է, երբեմն խոսում են նաև սահմանազատման անհրաժեշտության մասին, բայց կողմերից եւ ոչ մեկը չի հրապարակում այն քարտեզը, որով պետք է այդ սահմանազատումը կատարվի։ Ճիշտ ասած, այդ քարտեզները, եթե ուզենք նայենք այդ Ալմատի համաձայնագրին, խորհրդային շտաբի գծած քարտեզներն են 70-ական թվականների։ Դե թող ասեն կոնկրետ սրանով են կանում։ Դրա մեջ խոսքը կար, երբ որ Ալմատիի մասին է խոսում, այնտեղում էդի ասվել է, որ քարտեզների հիման վրա։ Դա պիտի լինի։ Եվ բոլորը գիտեն, որ դա է։ Ըստ այդ քարտեզների տարածքների փոխանակման վեճը հին վեճ է, չէ՞, խորհրդային պատմությունից եկած վեճ։ Դա տարբեր է։ Ձեր նշած տարածքները 21 թվականից հետո։ Այո, հիմա այս վերջին տարածքների հարցը որտեղ պետք է լուծվի։ Վերջի տարածքների հարցը, քանի որ Ալմատիի համաձայնագրի համար դրանք Հայաստանինն են, պիտի Ադրբեջանը վերադարձնի Հայաստանին։ Դա ամենահեշտ սկիզբն է սահմանազատման։ Սկիզբ դրվի, քանի որ նրանք գիտեն իրանք որտեղ էին եւ որտեղ են, մենք էլ գիտեին իրանք որտեղ էին եւ հիմա որտեղ են, ինչքան են առաջ եկել։ Պարզապես Ալիևը պետք է որոշի, որ կարգադրի, որ այդ զինվորները վերադարձնեն այն բարձունքները, որ մեզանից վերցրել են, բայց չեն անում։ Արգեն Ռոբեն, դուք 2025 թվականին եք ասել, Ալիևը պետք է 6 ամսում վերադարձնի ջերմուկի բարձունքները։ Այո։ Այդ 6 ամիսը մի քանի անգամ անցել է։ Իմ կարծիքով 6 ամիս մեկ տարին էլ եթե անցնի, կարող է չուզին դեռ վերադարձնի, չի ասում չեն վերադարձնելու։ Պարզապես գործողություն չի կատարում։ Ես ասացի, որ իմ ըստ տրամաբանական մոտեցման պիտի 6 ամսը վերադարձներ։ Այս մյուս տարածքներն է պիտի 6 ամսում վերադարձնել։ Հատկապես երբ որ ըստ պաշտպանության նախարարության եւ այդ սահմանազատման խումբի մոտ 180 կիլոմետր երկարությամբ սահման կա, որ խնդիր չկա բոլորովին այդտեղ։
ինչու՞ դա չի վերադարձվում անմիջապես առանց հապաղման։ Ալիևը գերիների հարցը չի փակում, ելոր մնաց համանազատ։ Գերիների հարցը ճիշտ է առանձին հարց է, բայց առնչվում է, թե երկու երկիր խաղաղ են իրար հետ թշնամի չեն, բարեկամ են, ինչու բարեկամական բարի դրացիական հարաբերություններ ունեն եւ պայմանագիր են ստորագրել, ինչ քաղաքական գերի պետք է ունենա մյուսը։ Այսինքն վստահել թե վստահել ադրբեջանական կողմը։ Վստահել, ասում այդ եմ ասում, քանի որ պետք է վստահեն, քանի որ իրանք խոսել են, հայտարարել են, դա գերիների մասում չի խոսվել այդ արդյունք, բայց նույնիսկ մյուսն էլ խնդրու առարկա է։ Տեսեք, այդ համաձայնագրի մեջ Զանգեզուրի միջանցք անվանումը գոյություն չունի։ Տարածքների ամբողջականությունն է երկու երկրների։ Բայց Ալիևը Ադրբեջանում հրատարակում են քարտեզ մի քանի ամիս առաջ, որը ցույց է տալի Սյունիքի ճանապարհը, այդ հատուման երկաթգծի ճանապարհը եւ քարտեզի տիտղոսն է Զանգեզուրի միջանցք։ Դա ես կարծում եմ, որ իր Ալիևին ոչ ոք մեր կողմից չի զգուշացրել, արդյոք նույնիսկ եթե դու ստորագրել ես մի բան Ամերիկան չի խառնում այդ մանրամասներին ամերիկան, իսկ մեր ընդդիմություններից որոշ կազմակերպություններ դա մեծացրել են, սարքել են, այսպես ասած, օրինական բան, ասեցեք, այս Զանգեզուրի միջանցքը Ալիևն ասում է մենք տվել ենք իրենց։ Մինչդեռ մերոնք ասում են, որ մենք համաձայնագիր ենք ստորագրել տարածքային ամբողջականության մասին։ Այսինքն մեր որոշ ընդդիմադիր ուժեր օգնում են նույնիսկ դիմացինի հակառակորդի ասածներն են տարածում մեր շրջապատում, փոխանակ նա տարածի, մերոնք են տարածում այդ։ Ձեզ համար արդեն հասկանալի է տրիփը ովքեր են տրիփին կողմնակիցներ, միայն Հայաստանի ներսում չի կարևոր, ընդհանրապես, ովքեր կդիմադրեն եւ կխանգարեն։ Ճիշտ ասած բացահայտ հայտարարող չկա, որ հակառակենք դրան։ Բոլորը համաձայն են, համաձայնությունը հայտնել Վրաստանը, համաձայնությունը հայտնել Ռուսաստանի Դաշնությունը, բոլորը համենայն Պարսկաստանն էլ համաձայնությունը հայտնեց դրան ի վերջո, բայց եկեք տեսեք, որ եթե գործը սկսեց, մեր երկաթուղիները Ռուսաստանի հսկողության տակ են, նրանք են նրանց ղեկավարում աշխատանքներ խոստացել են, քանի տարի է, 17 տարի է, որ իրանց ձեռքն է, 13 տարի է, ինչ են արել, իրանց խոստումներն են, որ մեզ ներդրում են, այդ ժամանակ շահագործման պահանջ չկար այդ ինչու չկար, ներքին գործածության համարով կար, այստեղից կարելի են Իջևան գնալ գնացքով, անել փակեցին, ճանապարհը քանդեցին, որոշ ռելսերն էլ վաճառեցին եւ այլն։ Իսկ մյուս ճանապարհը, որ պետք էր, որ հնարավոր ճանապարհները Հայաստանի ներքում ավելի կատարյալ լինեն, Դիլիջանից դեպի Վանաձոր երկաթգիծը մի կտորը կա, մնացորդը 18-19 կիլոմետր պիտի կառուցվեր, չկառուցվեց։ Այդ երկու ճանապարհները եթե կառուցվեին Երևանից դեպի Իջևան եւ դեպի Ղազախ գնացող ճանապարհը մենք գնացքի կապ կունենանք, ուղիղ գնացքի կապ կունենանք մեկ Ադրբեջանի հետ շատ կարճ 200 կիլոմետրից պակաս 150 կիլոմետրով ճանապարհ կունենանք։ Իսկ եթե դա Երևանից էր ճանապարհ, իսկ եթե ուզեք Կարսի ճանապարհը միացնենք, բավարար է որ այդ Վանաձորից դեպի Դիլիջան ճանապարհը, որ 18-19 կիլոմետր երկաթգիծը գցեք, Ֆիոլետովայի բանի մոտով անցնող, այդ ճանապարհը ուղղակի դեպի Կարս կդարձնի 100 կիլոմետրից ավելի պակաս Ադրբեջանից մինչև Թուրքիա։